Մեր հերթական համագումարը այս անգամ ի տարբերություն նախորդների անցկացնում ենք այլ կարգավիճակում, լինելով ընդդիմություն։ Ըստ այդմ հաշվետվություններն էլ զգալիորեն տարբերվելու են մեր նախորդ հերթական համագումարի հաշվետու զեկույցներից, որտեղ ներկայացնում էինք տարբեր ուղություններով պետական քաղաքականության մեր առաջնահերթություններն ու դրանց իրագործման ուղղությամբ ձեռնարկած քայլերը։ Մեկ բան է իշխանական կուսակցության անդամ լինելը, բացարձակապես այլ բան է ընդդիմադիր քաղաքական ուժ ներկայացնելը։ Ընդ որում, սա միայն հանրապետական կուսակցությանը չի վերաբերվում և միայն ներհայաստանյան երևույթ չէ։ Այս տրանսֆորմացիայի կամ յուրահատուկ փորձության միջով դուք, ինչպես նաև մեր հազարավոր կուսակցական ընկերներն անցել եք, ոմանք չեն դիմացել փորձությանը, իսկ այն իրոք ծանր փորձություն էր ոչ մի սրբություն չունեցող պոպուլիստ իշխանությունների կատաղի հարձակումների, ակնհայտ ապօրինությունների, բռնաճնշումների, քաղաքական հետապնդումների, զրպարտությունների, ընտանիքին ու երեխաներին թիրախավորելու պայմաններում։ Ոչ բոլորն էին պատրաստ դիմանալու, դիմակայելու և պայքարի ոգին պահելու, իսկ ոմանք պարզապես պատեհապաշտներ էին, որ տարբեր ժամանակներում մշտապես հարմար տեղավորվում և այդպիսի մի պահի էլ ճարպկորեն լքում են քաղաքական ընտանիքը, սեփական շահն ու հարմարավետությունը վերդասելով ամեն ինչից։ Ցավոք, հանրապետական կուսակցությունը ևս զերծ չէր այդպիսիներից իր շարքերում։ Սա մի գործընթաց էր, որ պետք էր անցնել և բյուրեղանալ։ Խոսքս մարդկային այս տեսակին չի վերաբերելու, քանի որ սրանք մարդկության ոչ պատմության մեջ եղել են և շարունակելու են լինել, այնպես, ինչպես արգահատելի բազմաթիվ այլ երևույթներ, որոնց դեմ պետք է անդադար պայքարել։ Անցած 5 տարիներին չափազանց շատ հարցեր են կուտակվել, որոնց մի մասի մենք տարբեր առիթներով միջև այժմ անդրադարձել ենք։ Իրավիճակով պայմանավորված եղել են նաև կուսակցության մի քանի տասնյակ հայտարարություններ ու գնահատականներ։ Այդուհանդերձ, հերթական համագումարը հնարավորություն է ամփոփելու անցած ճանապարհը, առավել հանգամանորեն անդրադառնալու և պատասխանելու ձեզնից շատերին և մեր հասարակության միստվար հատվածին հետաքրող հարցերին։ Ի վերջո, ինչ է կատարվել անցած 5 տարիներին, ինչու և ինչպես հնարավոր դարձավ պոպուլիստների իշխանազավթումը, ինչ է կատարվում հիմա մեր պետության ներսում, ինչ լրջագույն մարտահրավերնի ենք առնչվում և ինչ վտանգներ ու սպառնալիքներ կան Հայաստանի ու Արցախի անվտանգության և պաշտպանության ապահովման տեսանկյունից, աշխարհաքաղաքական ինչպիսի միջավայրում, ինչ շահերի բախման կիզակետում ենք գտնվում, ինչ է պետք անել համահայկական նպատակների շուրջ մշտապես միասնական աշխարհասփյուռ մեր ժողովրդի հզոր ներուժի ջլատումն ու համազգային պառակտումը կասեցնելու դեպի անդունդը տանող թափանիվը հետ շրջելու համար։ Ինչպես տեսնում եք, ես առողակարգային բնույթի համագումարային ելույթ չեմ ունենում, այլ շիտակ զրուցում եմ ձեզ հետ և նույնը ակնկալում եմ ձեզնից։